Ուրեմն Տաթև, դուք առաջին անգամն եք այստեղ։ Հենց այստեղ առաջին անգամն եմ։ Դու շատ լավ, շատ։ Ես կծանոթանամ ձեզ հետ, իսկ դուք կծանոթանաք ինձ հետ այո, բայց այս աշխատանքի հետ օրինակ կծանոթանաք։ Եկեք կոչենք այս աշխատանքը սկիզբ։ Եկեք Կոչենք սկիզբ, կոչեցինք սկիզբ, նարված է եւ մենք կարող ենք երևի մտնել թանգարան։ (1972) թվականին բացվեց այս թանգարանը։ Առաջինը խորհրդային միության ժամանակ։ Միակ կինն էր այն ժամանակ Լավինյան աշխատանքներն էին, որ կանայք ակտիվ չէին, ուրիշ հարցերով էին ակտիվ, բայց իհարկե կար Մինասը, ուրեմն եկեք այստեղ, Մինաս Ավետիսյանը, կհանձնենք Հակոբ Հակոբյանին հետո, որտեղ մենք ավելի ուշ եկավ։ Ուրեմն այստեղ Մինաս Ավետիսյան, ես չգիտեմ, հայ կա, որ Մինաս Ավետիսյանի մասին չգիտի։ Մինասի հայտնի աշխատանքը, հայրը։ Լավ։ Ուրեմն, թե ինչ հանճարեղը Մինասը մենք գիտենք, Հակոբ Հակոբյանի աշխատանքները ես տեսել էի դեռ ինչ-որ մի հատ կատալոգ ունենք տանը և տեսել ասի, ֆանտաստիկ գործ, սիրարվել է Իրան, հին Ռուդոլֆի Խաչատրյան և պատմամոգովին, դեռ չգիտեմ, որ իմաններն է դառնալու։ Այստեղ Աշոտ Նավովանեսյան, ինքը նկարում է, ավարտնուց ես կախում է, ասում է, շնորհակալություն, օրինակ, Հենրիկ Սուրեն, Հենջան, գուտ, լավ, գնացի։ Հաջորդ օրը գալիս է։ Ես ինչ ես անում։ Մի հատ դզելու բան կա, ու վերցնում էր, ու սենց կարող էր 12 անգամ գալ, ու սենց մի րոպե, այսինքն շատ պերֆեկցիոնիստ էր, ինքը ասում է, չէ, մի րոպե, անավարտ է։ Երևի բացի Իրանից և Իգիթյանից մնացածը մտածում է, որ ամեն ինչն անավարտ, չէ, այստեղ կամ ավարտված է, եթե սենց հիմա սենց հլներ կամ ծրատեղը այն քառակուսիները լինեին, ասենք ես ինչ է, բայց ես մի բան եմ մտածել, եթե ես ու Աշոտը վերցնենք ու սկսենք այսպես բաներ անել, 90% մարդկանց տարբերություն չկա ապագա սուպեր արվեստագետ թե կռազի շոֆեր, իրենք կգան և կկանգնեն Աշոտի դեմ ու կասեն, էս ինչ գործ է, իսկ իմ խզբզանքի դեմ կասեն, էս ու լավ, էս ով է։ Ինչու, որովհետև այդ էներգիան, որ գալիս է նկարներից, գնացինք, ես ավելի ուշ եկավ իհարկե, ես Ժանսեմն ավելի ուշ ու արդեն արտասահմանից եկան այս գործերը, երբ արդեն բացվել, երբ արդեն իմ կարծիքով խորհրդային միությունն էլ էր ավարտվել, արդեն 90-ականներին եկան Ժանսեմի գործերը այստեղ, գնացինք այստեղ, դա հետաքրքիր գործ է, ինչու է այս գործը հետաքրքիր, սա վրոդի ոչինչ, բայց այստեղ ուրեմն այս Կոջաբաշյանի Երևանի աշխատանքը ինքը ուրեմն պատանեկություն եւ չէին թողնում, որտեվ այն ժամանակ, երբ որ կային տարբեր կոմիսիաները գալիս ասում էին, այս ինչ է, մերկ ոչ, եւ այս խեղճ մարդը նայեք։ Հա։ Ձերքը էլի ասես, որ այս աղջիկը ասում է, չէ, մի մոտեցի ինձ։ Այս խեղճ մարդը ասես ձերք ավելացրեց, որ թողնեն։ Այս Էլիբեկյանն է, Էլիբեկյանները շատ են, չէ, Էլիբեկյանները շատ են, տաղանդավոր են, բայց շատ են, Էլիբեկյանները, այս Էլիբեկյանների աշխատանքն է, ուրեմն, Ռուդոլֆ Խաչատրյանը, սենց եթե գալի այսպես ասած բաններից էր, պիոներներից էր և ինքը իր աշխատանքները սկզբից կային, ինքն էլ էր 60-ականներից, ասեցի մի րոպե, սպասի, Խաչատրյանը հասկացանք, այլ նոր գործ էր, Խաչատրյանը հիմա էլ է նկարում։ Խաչատրյանը 60 քանի տարեկան է, բայց նկարում է, մտածեցին, և նոր գործերը վերցեցին։ Լրիվ ուրիշ Ռուդոլֆ Խաչատրյանը, օրինակ այս գործը, կերպարի հայտնություն, դատամ շարքից, այստեղ, այս նկարիչ Վալենտին Պատպամոգովն է, իմ կարծիքով աշխարհի լավագույն նկարիչներից է։ Իհարկե իր 4 գործերը առաջի ցուցահանդեսի մեջ էին 72 թվականից այստեղ էին։ Երբ որ ես ընդունում էի թատրական ինստիտուտ, առաջին կրթությունն է, դերասանական բաժին 1988 թվական։ Ցույցեր, Ղարաբաղը մերն է եւ այլն, այս շուխուրի մեջ ընդունում ենք մենք բոլորը կանգնած ենք թատրական ինստիտուտը դեռ Գեղարվեստի ակադեմիայի, այսինքն Գեղարվեստի թատրական ինստիտուտ էր եւ այնտեղ հարցում են կոլոկվիում, ասում են Արթուր, լավ տղա, ասա, օրինակ որ նկարը դու տանը կկախես։
ասեցի պատմամոգովի եւ մի քանի տարի անց այո տանը պատմամոգի նկարներն են եւ պատմամոգում դա նստած ու ասում Արտուր ջան դավայ խմենք ուրեմն այս ռեկվիեմն է իսկ ես ոնց է հայերեն լքված է հա լքված այս Աշոտ Բայանդուրի աշխատանքները այս ավելի ուշ է Թբիլիսի թատրոնի հյուրախաղերը Երևանում Վաու, բայց կարելի էր կոչել օրինակ բան, չէ՞, sense, եթե բան չներ, կարելի էր կոչել օրինակ Դոն Քիշոտը, չէ՞, ինչ ասես, չէ՞ կարելի կոչել, եթե սեն, չէ՞, մոտը։ Թբիլիսի թատրոնի հյուրախաղերը։ Ասա, չէ՞, բեմնա բան եւ այլն։ Անթիվան համար մարդիկ գալիս են այստեղ, այսինքն մտնում էր միշտ հյուրերը, որ գալիս են Հայաստան, Երևան անպայման տանում էին մի հատ ժամանակակից արվեստի թանգարան, մանկական պատկերասրահը, որ Էլի Գիծյանի կինը Ժանա, որ մահացել էր առաջին կինը ինքը հիմնեց եւ ու բերում են կամերային թատրոնը այսինքն 3 տեղներ որ տոպերն են որ ասում են էս մարդիկ կապ չունեն արտասահմանցի են Մոսկվային ամենայն սնոբ կերպարները թե Լենինգրադից այն ժամանակ մարդիկ գալիս են եթե մտնում են այստեղ ասում են որտեղ ենք մենք Էսի չի անել դեռ ասում Մոսկվայում էս բան չկա իսկապես չկա այսինքն չկար առաջին թանգարանն էր Իսկ հիմա կա Չէ, հիմա նույն հյուրերին կարելի է 3 կառույցներով զարմացնել, թե։ Բայց լավ այ երոմա չէ որ շատ լավ արվեստագետ կդառնաս։ Ճիշտ լավ բան ասեցի լսի։ Ուրեմն այ կամերային թատրոն, այո, բայց մարդիկ լավ կլինի որ իմանան հայերեն, արդեն արտասահմանցի չնայած շատ վիզուալ է ներկայացումներ այնտեղ եւ երաժշտություն կա, բան կա, ասենց շոույոտ բաներ կան, բայց արդեն այն ժամանակ ռուսերեն էին խաղում ներկայացումները, դա ավելի շատ էր, այսինքն այս բանը հոսքը մարդկանց չէր ավարտվում, էլի որտեղ ինչ արտակապ չունի, ուզբեկ է այդ մարդը, թե ո՞վ է սխ հասկանում իհարկե։ Դա էր։ Այստեղ միանշանակ պետք է բերել։ Հետո արդեն եկան 80-ականների նկարիչները, ասենց ասեմ։ Մարդիկ ասեցին՝ մի րոպե, թանգարանը պետք է ապրի։ Եվ այստեղ մենք պետք են, իհարկե, ովքեր են պետք են նկարիչներ, նոր նկարիչներ, ինչ անեք հին նկարիչների հետ, իհարկե պետք է մնան, բայց եթե մենք այս տեղերը պետք է, այսինքն պետք է մի քիչ կրճատենք քանակը նկարների։ Եվ այնտեղ արդեն ստեցին բարդությունները։ Ստեցին բարդությունները Արտաշեն Հենցիգիցյանի համար։ Որտեղ ինքը ասաց՝ ես սիրում եմ, իմն է։ Դուք չես պատկերացնում, թե քանի նկարիչ դարձավ նկարիչը Գիծյանի շնորհիվ։ Ես գիտեմ մոտ երևի 10 անուն մարդկանց, ում ինքը ասեց դու պետք է նկարես կամ ինքը այդքան իրեն այդպես են վստահում մարդիկ, այսինքն իր աչքին, առաջինը Գիծյանը շատ լավ նկարիչ է։ Հիանալի իմիջիալի։ Բայց իր գործերից այս բայց իհարկե չկա, ինքը գիտեք մի անգամ կատալոգ են տպում հայտնի Armenian palette, այսինքն հայկական գունապնակ Եվ դա երկու հատոր կար այդ բանից, հետո աշխատանքները կան, այն ժամանակ տպեցին, ու ինքը տպեց, ասեց՝ մի րոպե տպեց, մակետն է նայում, ասում մի րոպե իմ անունը չկա։ Կոչենք անշնորհքներ, կոչենք այսպես։ Ուրեմն այստեղ այս աշխատանքները վրույրին են։ Ուրեմն վրույրը գալստա։ Երբ որ տեսնում են վրույրին, մտածում են, որ ինքը Վամպիր է երևի, էլի, վամպիր է, որտեղ ինքը մաներ գալիս սենց միշտ սենց սմազեր այսպես ինչ-որ անհասկանալի շորեր մինչև այստեղ, այսպես հագնում ես մաներ գալիս։ Վրույր ջան, ինչու ես դու եկե երեկոյան արևեր, ինչ վամպիր ես, ինչ ես եւ սենց մի քիչ վամպիրոտ բաներ կա, չէ՞ աշխատանքներ։ Աչքերի բանը շեմից ինչ հզոր է, չէ՞, նայում ես, սենց կլանում ես, նայում ես, տակ։ Եկանք այստեղ մեզ մոտ արդեն գալիս են սկսում են այս 80-ականները, նայում եք նկարներ։ Հետաքրքիր է ձեզ համար ժամանակակից արվեստի թանգարանում յուրահատուկ գործեր, որոնք կհամարեք։ Եթե կանգնել եք այստեղ, ուրեմն ոչ թե բեմադրված է մեր կանգնելը, բայց իսկապես ես կանգ առա, որտեղ իսկապես արարատի գործերը դուր են գալիս, այս գործերը, որ արխետիպ են կոչվում, արխետիպեր, ոնց որ հնեաբանների չէ, հնեաբանների ինչ որ աշխատանքը բերելս թե կպցել են, բայց այսինքն այս ոճը բռնցրած է եւ շատ լավ ստիլիստիկա է։ Իմիջիալոց հայ նկարիչները շատ լավն են։
Եկանք այստեղ։ Так, Գաբրիել Մանուկյանի աշխատանքները կանայք, արդեն կանայք, ստեղ կանայք արդեն մատրիարխատ է ստեղ, էլի, արդեն կանայք իրար հետևից, կանայք, Ռուբեն Գրիգորյանը աշխատանքները, ես որ տեսա այս աշխատանք մտածեցի կարող իսկապես բատերոնա, չէ, նորից, ես էլ բատերոնա, որտեվ հզոր տիկին է, հզոր, հասանք այստեղ, ուրեմն այս աշխատանքը Հայկ Մեսրոպյանի Հայկի տապանը, ուրեմն այստեղ կար աշխատում էր մի հատ մարդ Գագո, ուրեմն Գագոյցյան բարձանում է ինչ-որ բան դզելու ու ընկնում է ու քանդվում է սա, այս գործը, Վայ, մամա ջան, ես ինչա կատարվում, սեզ բոլորս ուշագնաց բան եւ այն վերցրեցին ձգին, ասես սպասում իրա, մի լավ, էլի մակը բան էս ինչ է, ինչից է, եկեք ինչ կձգենք, մկենք երես, ասելիսի Գագո գնային, սպասում իրա, եւ այն վերցրեցին, բերեցին, ստացին եւ այսպես նոր, տեսնում եք, նոր երանգ ստացավ, նոր շատ հետաքրքիր, չէ, հնայք, ուղղություն, տապանի, սենց բան, եւ արդեն դրանից հետո աշխատողները ասեցին Գագոձյան Հայկի տապանի համաղինակ։ Ռուբեն Աբովյանը, ուրեմն Ռուբեն Աբովյանին, որը իմ կարծիքով հիանալի նկարիչ է, հիանալի պարզապես, այսինքն աշխատանքներ եւ բան է, ոչ ստիլիստիկան եւ բան է, ես որ նայում ես, ասում եմ, ինչ Բրեխտի գործերն են, ոնց որ Բրեխտի գործերը վերցրած լինեն։ Так. Հետաքրքիր է, քանի այցելու մտնելուց ասում եմ, արեն կինո Մոսկվան է, էլի։ Այն կինո Մոսկվան չէ, չէ, կինո Մոսկվա, սպասի մի րոպե, մենք կինո Մոսկվայի մոտ սելֆի անենք, էլի, sense կինո Մոսկվան, շրջան եւ այլն, չէ։ Այսինքն ես կարող եմ մի բան ասել, քանի հյուր Հայֆեստի ժամանակ գալիս են եւ նկարվում են եւ Սարդի մոտ եւ այլն եւ ասում են թե ինչ լավ է, այսինքն նմանեցնում ենք մենք եվրոպական տարբեր քաղաքներում, որտեղ կան աշխատանքներ art objects, հա, որոնք կան այստեղ, որոնք կան ուրեմն հարավային Ամերիկայում, օրինակ տարբեր քաղաքներում, նույն Բուենոս Այրեսում եւ Սան Պաուլոյում եւ նույնիսկ Լապասում, այսինքն Բոլիվիայի մայրաքաղաքում եւ այլն աշխատանքներ կան։ Դա շատ լավն է։ Իմ կարծիքով շատ լավն է, այսինքն մեջը կա տեխնոլոգիաներ, բաներ, մեջը կան 21-րդ, ուզում ես մտածում ես, կարող ես կապրես գա ու տրանսֆորմեր դառնա, չէ՞, Optimus Prime-ն է, այստեղ ինչ որ բան, իմ կարծիքով շատ գեշի, երեխա, մարդ ես երեխա եմ, ես ուզում մտնեմ մեջը, փորձում ասես բաներ անեմ, բայց այդ մոմենտի վռնդում են ինձ բան ստանալիս։ Իսկ մենք դրա պակասը ունենք հիմա, որ ունենանք այնպիսի արվեստ, որ սա մենք ու այդ ձեր ասածը տեղի ունենա, չէ, երևակայենք այդ։ Միշտ, շատ լավ բան ասեցի։ Ինչ պակաս էսթետիկայի արվեստի, այստեղ վերջակետ ենք դնում, վերջակետ, այսինքն ինչու, որովհետև իմ կարծիքով յուրաքանչյուր ազգ, յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր քաղաք միշտ ունի արվեստի պակաս։ Բարդ է, օրինակ որ նկարն է, կամ որ նկարիչն է, կամ որ ինչ բան եւ այլն, որ քեզ դուր է գալու, ուզում ես ասացի, այդ դրա մասին բան խոսենք։ Գիտեք, ինձ հետաքրքիր է, դուք տեսնում եք ազդեցությունը մեր նկարիչների, ու այն, որ մենք համարում ենք ինչ-որ կտավ ավելի գեղեցիկ եւ այլն, դա ազդեցություն ունի, թե հենց միայն իրենց հոգուց ու իրենց ձեռագիրն է դա։ Օրինակ, իմ կարծիքով այս գործը ունի ազդեցություն ամերիկյան դպրոցի։ Ոչ թե որտեղ են գրած է Shark, գծերը, այսինքն աշխատանքը, ամերիկացիք շատ վստահ են։ Ամերիկյան դպրոցը վստահության դպրոց է։ Եվ ես գիտեմ նկարիչներ Միացյալ Նահանգներից, ովքեր սովորել են օրինակ Carnegie Mellon University, Carnegie Mellon համալսարանում, որը Պիտսբուրգում է գտնվում, եւ գլխավոր լավագույն համալսարանն է վիզուալ արվեստների Միացյալ Նահանգներում։ Այսինքն եթե դուք ուզում եք գնալ այնտեղ, կամ եթե ինչ-որ մեկը ուզում է գնալ այնտեղ master degree կամ չգիտեմ ինչ անի, դուք միանշանակ ասեք, ուրեմն գնում ես Պիտսբուրգ։ Ոնց է կոչվում։ Ցուցափեղկ։ Ցուցափեղկ Արթուրի գործերը, Հետաքրքիր է ինչու ցուցափեղկ։ Դե որտեղ ինքը տեսնում է այսպես, դու որպես ասում ես մի րոպե, ցուցափեղկ
կամ բազմահարկ չէ, ինչ տարբեր մարդիկ տարբեր ձև են հասկանում։ Այս գործը ժամանակավոր գործ էր, արել են 2015 թվականին 100-ամյակներ Եղեռնի եւ մի շվեյցարացի կին, եւ ուրեմն ինքը այստեղ եկել էր եւ ամբողջ տարածքը այն ցուցասրահի, որը ուրիշ շենքում է գտնում, հող էր եւ ինքը այստեղ նստած էր եւ այստեղ աշխատում էր, այսինքն 7 կտորից դա մի ընտանիքի պատմություն է։ Այսինքն նյութը հենց հողն է։ Նյութը հողն է, այստեղ կա պինապլաստ եւ ուրիշ ինչ որ չգիտեմ ինչեր ինքս էս կպցում, հետո ինքը ճաքացնում էր, հասկանալով, հա, որ ընտանիքը ինչ ավելում պարակվում է Հայաստանը, հայերը սփռվում են աշխարհում մեկ եւ ինքը պարկած էր, եւ ինքը այստեղ ձեռքով գրում էր հայերեն, չիմանալով հայերեն, այս սկզբից ինքը որ մտածում էր տեքստը, հետո տեքստ թարգմանել հայերեն, ինքը վերջում ամեն տարը ինքը նկարում էր։ Իմ կարծիքով բացի այն փաստից, որ շատ լավ նկարիչ է, շատ լավ ժամանակակից արվեստի ներկայացուցիչ, այսինքն ինքը կարող է զգա մատերիալը եւ ինքը կարող է զգա թե ինչ ազդեցություն 6 տարի անցել կստանա այցելու, այսինքն դա շատ կարևոր է, որտեղ ժամանակակից արվեստը մի ժամանակավոր է, չէ՞, այսինքն այդ գործերը, որ դու անես art objects, ապչունեն կունցնա, որ դու քանի տասնյակ միլիոն կարանի անհույս ինչ-որ գործի համար վերցնի եւ այլն, այսինքն այս ամեն ինչը ժամանակավոր է եւ արդեն տարբեր թանգարաններ փորձում են ավելի երկարացնեն կյանքը այդ ժամանակավոր գործերի։ Եթե թույլ կտա, չէ՞, բանը շատ լավ է, այսինքն այս միանգի պետք է արվեր, մնար մի քանի օր ու դրանից հետո պարզապես փագեն, չգիտեմ ինչ անեն, թափեն եւ այլն։ Բայց այդ վտանգը ընդհանրապես ունի, չէ՞, ժամանակակից արվեստը։ Միշտ ասեք, ամեն տեղ, այսինքն այս ժամանակավոր ցուցանտեսը տեսնում ես, որ իրանք արել են այս մի հատ ինստալյացիաներ ու դրա համար արդեն հիմա գնում է սիմբիոզ կադրողական արվեստների եւ վիզուալ արվեստների, այսինքն երբ որ նկարիչները անցնում են ռեժիսորի դաշտ, իրենք սկսում են առնել օրինակ թանգարանում աշխատանք, որ դու մտածում ես թե ինստալյացիա, բայց սկսում են ինչ-որ իմերսիվ ներկայացում, որտեղ այցելուն դառնում է հանդիսատես, իր վրա դառնում է մասնակից եւ այս ամենը նոր կյանք է ստանում եւ թանգարանից կարող դուրս գա եւ բերբերի օրինակ թատրոն։ Կամ ինչ-որ դրան ման մի բան, այսինքն դա նաեւ շատ դիտակիր է եւ երբ որ աշխատում էին նրա վրա, բոլոր բացի այս ամեն ինչից, բոլորը սիրեցին Ժոզետին որպես անձնավորություն։ Այս աշխատանքը կոչվում է Եռագույն, երբ որ 1985 թվականն է, այն ժամանակ Եռագույն չէին կարող կոչել, որտեղ 85 թվականն էր, Խորհրդային Միություն, մենք ունենք ուրիշ դրոշ, ու դրա համար տրվեց հող, երկինք, ինչ-որ, չգիտեմ ինչ, ոնց հող, ջուր եւ արև, հա, ստեղ կա, չէ, ֆակտորնի բանը կա, այսինքն ոնց որ բանն արդեն բեմարվեստն է, չէ, այսինքն ստեղ բեմանկարչություն կա։ Ժամանակակից արվեստը երբևէ դասական կդառնա, թե չէ։ Ինքը պետք է պահպանվի, որ դառնա, բայց ակցիաները կարող են դառնալ դասական։ Այսինքն այն ակցիաները, որոնք արվում են օրինակ Factory 2 բանը, Andy Warhol-ի կողմից, երբ որ ինքը պարզապես փոխեց մոտեցումը դեպի ժամանակակից, դեպի արվեստ, ինքը ասեց ես կարող եմ դնել վերցնել Մերլին Մոնրոյի նկարը ու կպցնեմ, չգիտեմ, այն չէ, շամպանիաներին կամ չգիտեմ ինչերին, չէ, դա ամեն ինչը այս բան կամ այն նույն Մերլին Մոնրոյի նկարները ֆոտոն անում էր ոնց որ յուղաներ, այդ որակներ ստանում եւ այլն։ Այսինքն իր աշխատանքները, որ են ակցիաները, որ արվում են, ասում են այն դասական գործը։ Պետք է ժամանակ անցնի եւ պետք է գնահատեն եւ իհարկե շուկան ցավոք, շուկան նաեւ թելադրում է, թե որ գործը պետք է մենք համարենք այո, վաու։ Միացյալ Թագավորությունում կան արվեստի խորհուրդներ, art council-ներ, որոնց գլխավոր նպատակը ոնց ասեմ, թույլատրել, կասեցնել շուկայի ազդեցությունը դեպի արվեստը։ Ոնց որ թե արդեն մենք հասանք Նարինեի աշխատանքներին, իսկ Նարինեի աշխատանքները դա ըստ ժամանակացույցի վերջին աշխատանքներն են։ Այսինքն սկսել ենք մենք Մինաս, Պատմամոգով, Հակոբյան, Խաչատրյան եւ այլն եւ հասակ մինչեւ Նարինն է։ Եթե չեմ սխալվում, այս կտավները 2007 թվականի էին, այսինքն այստեղ են հայտնվել այդ ժամանակ, թե դա կապ չունի։ Իսկ ես կարելի գնահատական դնել էլ օրինակ մի անգամ չէ, ես կասեմ բարև ձեզ, ես ամբիոնի վարիչ եմ Երևանի
թատրոնով կինոպետական ինստիտուտում, եթե կարելի է իմ կողմից մի հատ բան դրեք, էլի 100, ուրեմն դուք 100 կստանաք։ Դե, Տաթև, էլ ինչի մասին խոսեք այս հիանալի Ինչու առաստաղին ժամանակակից արվեստի թանգարանում եւս կտավներ չեն։ Ճիշտ, այ լավ բան ասել։ Ուրեմն այս աշխատանքը ինքը ավելի մեծ էր։ Նկարիչը ուզում էր, որ այսպես գնա դեպի առաստաղ։ Կամ բարդություններ իմ կարծիքով եւ ֆինանսական, եւ ֆինանսական։ Հասկացա։ Բարդը համադրողների համար, եթե դու ունես հատուկ կառույց, որտեղ դու կարող ես նաև օգտագործել այս ամենը։ Իրանք չեն կարող այս տրանսֆորմ անել, կամ արդեն դահլիճը պետք է լինի տրանսֆորմ, հատուկ լույսերով, որոնք այս սենց են միանում եւ այլն։ Բայց այստեղ մարդիկ են ապրում։ Դու պատկերացնում ես մի հատ նկարը, որը արժի իսկ այստեղից կաթա ինչ-որ մի բան, որտեղ այստեղ մարդ է ապրում։ Բայց շատ լավ բան մտածել, իհարկե կարելի է օգտագործել։ Տաթև, ինչ կասես, որ նկարիչը, որ կտավը ամենաշատ, ամենաբարձր եւ ամենան եւ an Oscar got that too։ Հետաքրքիր է, գիտեք, ինչն է։ Կան կտավներ, որոնք ինձ սկզբում այդքան շատ հետաքրքիր չթվացին, բայց վերնագրից ելնելով մեկնաբանությունը լիովին փոխվեց իմ մեջ։ Այսինքն կան վերնագրեր, որոնք ինձ ստիպեցին զարմանալ շատ։ Ու հատկապես Ռուդոլֆ Խաչատրյանի գործերից, չնայած որ միակը չէր, ով ինձ զարմացրեց, բայց իրեն կփորձեմ առանձնացնել, նաև նրա համար, որ ինքը առաջիններից էր, ով այդ համարձակ քայլն արել է ստեղծելու համար այս թանգարանը։ Ապրի Տաթևը, ապրի։ Ես համաձայն եմ, որ նկարը, ոնց ասեմ, պարզապես կտավ չի, չէ, եւ ներկեր։ Մեկնաբանությունը անվանումը շատ կարևոր է, ճիշտ է, անվանումը կամ շրջանակը։ Չէ ինչ որ մի բան է, դուք տեսնում ես այս շրջանակը ինչ որ նկարներ, որտեղ Գեյնսբորոն է կամ ինչ որ Կրամսկոին է, չէ ինչ որ այդ կարգի, կամ Գոյանը բան եւ այլն, դու տեսնում ես այս շրջանակը շարունակությունն է աշխատանքի, որ նկարիչները անում են շրջանակները։ Ու դարձնում են այդ կտավը անհատականություն, չէ՞։ Բավոց, եւ մտածում ես, չէ, լավ, մի րոպե սպասի։ Այն մեկ են նկար շրջանակը նկարվում է բեր կպցրած տեղոսից, չի։ Չգիտեմ, իմ կարծիքով ժամանակակից արվեստի թանգարանը մեզ մոտ շարունակում է լինել ակտուալ եւ շարունակում է լինել ժամանակակից։ Եվ շարունակում է լինել։ Այ, դա չէ, այսինքն մենք չենք խոսում միշտ անցյալի մասին, այսինքն մենք չենք ընկնում անցյալի հարթակը, մենք չենք ասում, որ մենք հիմա ասում ենք դրա մասին, թե ինչպես էր տտամ, մենք ասում ենք ինչպես է, այսինքն եւ այն բաները չեն մեծ սուպեր դեմքերը եւ հիմա այս ջահելությունը, որ էլի սուպեր դեմքեր են եւ կլինեն եւ կդառնան ու իրենց մասին հետո կասեն չեմ դրա մասին նարինեի մասին, որ նարինեն, այն ժամանակ ինքը այն վերցի նկարիչներ են, ժամանակացույցի, որ ստեղ ասել է, ջահելներից էր։